Խաչվող ուղիներ եւ Հայկական Կարիտաս հասարակական կազմակերպությունների նախաձեռնությամբ Հայկական Կարիտաս հասարակական կազմակերպության Փոքրիկ Իշխան կենտրոնում 10-ից 13 տարեկան 50 շահառուների եւ 14-ից 18 տարեկան մոտ 40 շահառուների համար կազմակերպվել էր ամանորյա միջոցառում։ Կենտրոնում իրականացվում է երիտասարդների եւ նրանց ընտանիքների հզորացումը Վանաձորում երկամյա ծրագիր։ Ծրագրի շահառուներն են դժվարին իրավիճակներում հայտնված շուրջ 90 դեռահասներ եւ երիտասարդներ։ Ծրագիրը երկամյա է եւ այս տարի մենք ընդամենը ամփոփում ենք առաջին տարվա արդյունքները, որոնք բավականին նշանակալից էին մեզ համար։ Հաջորդ տարի եւս պետք է աշխատենք ավելի ընդգրկուն դարձնել այն ամենը, ինչ այս տարի ենք իրականացնել, հաշվի առնելով արդեն երեխաների փորձառությունը, արդեն փոխվստահության մթնոլորտը, որ արդեն տիրում է մեր կենտրոնում, ինչպես նաեւ համագործակիցների մեծ բանակը, որ արդեն ձեռք ենք բերել այս տարվա ընթացքում։ Միջոցառումը նախաձեռնել եւ կազմակերպել էին Փոքրիկ Իշխան կենտրոնի առաջնորդների խումբը, ովքեր եւ ողջ տարին մասնակցել են տարբեր դասընթացների, զարգացրել են առաջնորդության հմտությունները եւ արդեն կազմակերպում են նմանատիպ միջոցառումներ։ Միջոցառմանը մասնակցում էին նաեւ մենթորները։ Ամբողջ տարվա ընթացքում Հայկական Կարիտասի Փոքրիկ Իշխան կենտրոնում գործել են առաջնորդների խումբը եւ մենթորինգը։ Մենթորինգը ինքը ենթադրում է մեր քաղաքում ակտիվ հասարակական գործունեությամբ զբաղվող անձանց եւ ավելի կրտսեր տարիքի երեխաների ընկերությունը։ Եվ առաջնորդների խումբը մեր բաղկացած է տարբեր տարիքի երեխաներից, ովքեր որ ամբողջ տարի սովորել են, հմտացրել են իրենց առաջնորդության գիտելիքները եւ այսօր արդեն նրանք հանդես են գալի, կարծես թե հաշվետու միջոցառմամբ։ Միջոցառումը կազմակերպվում է արդեն երկրորդ անգամ, ամանորյա միջոցառում։ Այս տարի կազմակերպվում է ավելի մեծ մասշտաբներով։ Մենթորինգ խմբի մասնակիցները նույնպես այստեղ են եւ կաշխատենք ավելի ջերմ եւ հաճելի մթնոլորտ ստեղծենք։ Միջոցառման ողջ ընթացքը ուղեկցվեց երգով, պարով, ինտելեկտուալ խաղերով, հաղթողները պարգևատրվեցին նվերներով։ Ամենուր տիրում էր ուրախ ժպիտներ, էլ ինչ ամանորյա միջոցառում առանց ձմեռ պապիկի։ Միջոցառման ավարտին ներկաներին հյուր եկավ նաև ձմեռ պապիկը, իսկ ինչ ձմեռ պապ առանց նվերների պարկի։ Մենթորինգի խմբի անդամներին Փոքրիկ Իշխան կենտրոնի անունից ձմեռ պապիկը բաժանեց անակնկալ նվերներ, տարվա իրենց աշխատանքները խորհրդանշող օրացույց։ Տաթևիկ Ղազարյան, Արսեն Շահնազարյան, Միք հեռուստաընկերություն։